որևէ կասկած չկա, որևէ կասկած չկա ինձ համար, եւ տարընթերցում չկա, որ ես եմ այն թիմ 1 պաշտոնյան, ով պատասխանատու է տեղի ունեցածի համար, տեղի ունեցածի համատեքստում կրում է պատասխանատվություն, հա, այստեղ տարընթերցում չկա։ Եվ ես հասկանում եմ նաև, ինձ հաշիվ եմ տալիս, որ այս փաստի բերումով, ինչպես նախկինում գործունեության բերումով, պետք է կանգնեմ, եթե շատ պայմանական ասենք կամ մի քիչ սուր ձևակերպենք, մեր ժողովրդի դատի առաջ, բայց որպեսզի տվյալ դեպքում դատավորը, ժողովուրդը կարողանա եզրահանգումների գալ, ինքը պետք է տիրապետի գործի բոլոր հանգամանքներին, այսինքն պետք է խոսակցություն տեղ ունենա, հենց նույն զինվորներին լսելը, հենց նույն ընդդիմությանը լսելը, կառավարությանը լսելը, բոլորին լսելը այս պրոցեսի շատ կարևոր եւ անբաժանելի մասն է։ Եվ ես կարևոր եմ համարում արձանագրելը, թե ինչ է տեղի ունեցել, թե ինչ է տեղի ունեցել։ Իսկ տեղի է ունեցել հետևյալը, որ 2018 թվականի մայիսի դրությամբ բանակցային գործընթացը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հատել էր մեզնից առաջ, չվերադառնալիության կետը, երբ որ ըստ էության հարցը մտել էր տարածքներ ոչինչի դիմաց տրամաբանության փուլ։ Հիմա եթե դուք ուշադիր նայեք լրատվական դաշտը, կտեսնեք օրինակ, որ շատ հանրապետականներ այսօր ցույց են դնում 2018 թվականի իրենց գրառումները, կանխատեսումները եւ այլն եւ այլն, ասելու, որ որտեղ արձանագրվում է, որ Լեռնային Ղարաբաղը, Ղարաբաղի շուրջ բարդություններ են լինելու, որ ընդհուպ հողեր են հանձնվելու, այս են արվելու, այն է արվելու, այն է արվելու, այստեղ կա 3 տարբերակ, կամ այդ մարդիկ մարգարե են, կամ մեր կառավարությունը եւ անձամբ ես իրոք դավադիր եմ, որ հատուկ չարամիտ դավադրությամբ եկել հասել եմ իշխանության, որ Արցախի համար պրոբլեմներ ստեղծեմ, եւ կա 3-րդ տարբերակը, այդ մարդիկ պարզապես այդ ժամանակ իմացել են, թե որ կետի վրա է մնացել Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը, ուր է հասել, եւ ինչ անխուսափելի պահանջներ եւ կոնսենսուս կա դրված Հայաստանի Հանրապետության առաջ։ Հիմա ին վարած քաղաքականությունը այդ համատեքստում, ին վարած քաղաքականությունը եղել է հետեւյալը, փորձել չհամաձայնվել այդ ամեն ինչի հետ, փորձել փոխել տրամաբանություն, եւ ըստ էության հիմա կարող ենք ասել, որ ցավոք այո, մեզ դա չի հաջողվել, որովհետեւ ըստ էության մենք կանգնած ենք, նաեւ պատերազմից առաջ կանգնած ենք եղել մի իրավիճակի առաջ, երբ որ եղել է ըստ էության միջազգային կոնսենսուս, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին առանց ըստ էության որևէ նախապայմանի, եւ մեր ամբողջ քաղաքականությունը եղել է փորձ անել փոխել այդ տրամաբանությունը։ Եվ մենք այո չենք կարողացել փոխել այդ տրամաբանությունը, եւ գուցե
այդ տրամաբանությունը փոխելու հնարավորությունները ճիշտ չեն գնահատել։ Բայց մյուս կողմից, եթե ճիշտ չեն գնահատել, մենք ինչ պետք է անենք, պետք է համակերպվենք դրա հետ։ Ես օրինակ չէի կարող դրա հետ համակերպվել և փորձել եմ ամեն ինչ անել Հայաստանի դիմադրողականությունը այդ հարցի վերաբերյալ բարձրացնելու համար։ Փորձել եմ ամեն ինչ անել, որպեսզի երկու տարվա ընթացքում մեր զինված ուժերի մարտունակությունը և զինվածության մակարդակը էականորեն բարձրանա և մեծանա։ Բայց եթե այդ հարցի համատեքստում նայենք, մեզ մեղադրում են հակադարձ բաների մեջ։ Օրինակ, մեզ մեղադրում են, ասում են, որ դուք ըստ էության ստորագրեցիք թուղթ, որ հանձնվեն որոշակի տարածքներ, բայց մյուս կողմից մեզ մեղադրում են, որ մենք ավելի վաղ չենք ստորագրել թուղթ և թղթեր, որպեսզի այդ տարածքները հանձնվեն։ Այսինքն մեզ մեղադրում են հանձնելու մեջ, համ մեղադրում են չհանձնելու մեջ, ավելու շուտ, որովհետև շատ պարզ տրամաբանական պատճառով։ Ես արդեն ասացի, որ մեր բանակը, մեր զինված ուժերը կռվել են, դիմադրել են այնքան ժամանակ, մինչև այդ դիմադրությունը ունեցել է կոնկրետ նպատակ, իմաստ ռազմավարական և մարտավարական։ Եվ մեզ մյուս կողմից էլի մեղադրում են հակադարձ բաների մեջ։ Մեզ մեղադրում են, որ պատերազմի ընթացքում զոհեր են եղել, և մեզ մեղադրում են, որ մենք զոհերից խուսափելու համար և մեր 20-25 000 խմբավորումը շրջափակումից դուրս դնելու կամ շրջափակումը թույլ չտալու համար գնացել ենք այդպիսի քայլերի։